social media. Facebook, Instagram, Pinterest-ն ու մյուս կայքերը մարդկանց հետևելու եւ նրանց նկարները հավանելու հիմնական գործառույթի փոխարեն այժմ ակտիվորեն օգտագործվում են գովազդատուների կողմից։ Բազմաթիվ հետազոտություններ են կատարվում, որպեսզի պարզեն, մարդկանց քանի տոկոսն է գնումների որոշումները կայացում սոցցանցերի միջոցով։ Միջին թիվը տատանվում է 72-ից 74%-ի միջակայքում։ TikTok ծրագիրը վերջին շրջանում լայն տարածում է գտնում դեռահասների մոտ։ TikTok-ը բոլորի համար թողարկում է ցնողական հսկողության հնարավորություն իր հարթակում, ինչպես նաև արգելում է direct messaging-ը 16 տարեկանից ցածր օգտատերերի համար։ Այս նոր հնարավորությունն օգտագործելու համար 13 եւ բարձր տարիք ունեցող օգտատերերի ծնողները կկարողանան միացնել իրենց ակաունտները իրենց երեխաների ակաունտերին վերահսկողության նպատակով։ Ծնողները կկարողանան համապատասխան կոճակի միջոցով սահմանափակել անհամապատասխան կոնտենտը երեխաներից։ Facebook սոցիալական ցանցը նոր մարտահրավեր է նետել Zoom ծրագրին։ Ստեղծելով Google Meet-ն, այսուհետև Google Meet-ը հնարավորություն կտա մինչև 100 հոգով իրականացնել անվճար վիդեոզանգեր, չսահմանափակելով ժամանակը, բայց հնարավոր է, որ սեպտեմբերի 30-ից հետո սահմանափակվի վիդեոզանգի տևողությունը մինչև 60 րոպե։ Ի տարբերություն Zoom-ի, օգտատերերը հնարավորություն չեն ունենա ուղղակի հղմանը սեղմելով միանալ զանգին, այստեղ կարիք կլինի նախապես գրանցվել։ Եվ եթե այսօր սոցիալական ցանցերը մի կողմից դրական լիցք են հաղորդում օգտվողներին, կարողանում են առողջ ապրելակերպ, անձի հոգևոր զարգացում եւ դարձնում են ավելի զվարճալի, առօրյա հոգսերից ազատվելու, ինչպես նաեւ գիտության հանդեպ հետաքրքրությունը մեծացնելու միջոցներ, ապա մյուս կողմից տարիների ընթացքում դրանք վերածվեցին նարցիստիկ դրսևորումների խրախուսմանը, սեփական անձի կերպի ուղղացմանը, իսկ հա բլոգերները շատ են ընթերցում, ուղղակի կամ անուղղակի կերպով տարածելով իրենց աշխարհայացքները եւ դիրքորոշումները։ Diana Sarkisyan, or.